Վարչապետ Հովիկ Աբրահամյանը կառավարության այսօրվա նիստում մերժեց Արմավիրի մարզպետարանի առաջարկը հավելյալ 8.5 միլիոն դրամ հատկացնել էլեկտրաէներգիայի դիմացկու տակած պարտքը մարելու համար։ Տարածքային կառավարման փոխնախարար Վաչե Տերտերյանն այս հարցով դեռ անցած շաբաթ էր դիմել վարչապետին, առաջարկելով տնտեսված գումարների մի մասը հատկացնել մարզպետարանի պարտքի մարմանը։ Հիմնավորում այն համարվում ամիսներին նու նախատեսվածից ավելի շատ, նորմայից ավելի շատ օգտագործվել են օդվրակիչներ, այսինքն սա չեմ ստորագրել, ոչ թե հիմնավորումը չի՞նչ է նշանակում, լրացուցիչ օգտագործել են։ Ինչի համար են օգտագործել, պետք է հիմնավորի 5000 դրամ չի, 3000 դրամ չի։ Սակայն մարզպետի ուղարկած հիմնավորումը ստանալուց հետո էլ վարչապետը չփոխեց որոշումը։ Արմավիրի մարզպետ Աշոտ Ղահրամանյանը հերախոսով հրաժարվեց պատասխանել մեր հարցերին։ Գնացինք մարզպետարան, հրաժարվեց մեզ ընդունել։ Մեր համար պնդումներից հետո միայն ասաց, սա ոչ թե ամիսների, այլ տարիների պարտք է։ Մարզպետարանն ըստ Ղահրամանյանի գրեթե 100%-ով համալրվել է նոր համակարգիչներով ու ձեռք է բերվել նաև 20-ից ավելի օթորակիչներ։ Պարտքի մեծ մասն էլ ասում է, գոյացել է դրանց ծախսած հոսանքից։ Ես տեղյակ չեմ այդ ինչի համար է մերժվել։ Հիմա ես դրա համար գնում եմ պարզ է, որովհետև մենք ամբողջությամբ հիմնավորում ներկայացրել ենք։ Ինչպես պիտի մոտվի, հոսանքազրկվելու է մարզպետարանը։ Այդ հարցին կպատասխանեմ, երբ որ ես հանդիպեմ։ Սա մի քանի տարիների գումար է, այս տարվա գումար չի միայն։ Մենք անցյալ տարի ենք ներկայացրել, որ խնդիրը այդպես է։ Եվ անցեք, տեսեք, թե ինչքան օթորակիչներ է տեղադրված, որ բյուջեում նախատեսված չէ։ Իհարկե, հա, ուղղակի նախատեսված չէ։ Կառավարություն, ոչ ես կարողանամ պարզաբանում ստանամ։ Եթե ամեն դեպքում չի փոխանցում, չեմ կարծում, ոչ, նման բաներ լինել չի կարող։ Շնորհակալ եմ ստացել։ Մեր աչքի առաջ մարզպետը դուրս եկավ շենքից, պնդելով, թե գնում է Երևան կառավարություն։ Շենքից դուրս գալուց րոպեներ անց, սակայն վերադարձավ մարզպետարանի տոնական միջոցառմանը մասնակցելու համար, սակայն հրաժարվեց պատասխանել մեր մյուս հարցերին։ Փոխարենը աշխատակազմի ղեկավար Փարանձեմ Կարապետյանը պնդեց, մարզպետարանը 2015-ին 10 միլիոն դրամ է խնայել, վարչապետից թույլ տվություն էին խնդրում այդ խնայողությամբ հոսանքի 3 տարվա կուտակած պարտքը մուծելու համար։ Երևի մեր հիմնավորումները պատշաճ չէին։ Թեպետ մարզպետն ու աշխատակազմի ղեկավարը պնդում են, որ մարզպետարանը գրեթե ամբողջությամբ ապահովված է օթորակիչներով, աշխատակիցներից մեկը դժգոհեց, իր աշխատասենյակը այդպես էլ ամռան շոգերին առանց օդափոխման մնաց։ Օրվա երկրորդ կեսին ընդունում ենք, արդեն էլ չէ, ի վիճակի չենք աշխատելու։ Իսկ չէիք պահանջել օթորակիչ։ Թե պահանջում են, բայց դե Արմավիրցիները հիշելով, թե ինչպես են ամեն անգամ պարտքի դեպքում կանգնում հոսանքազրկման վտանգի առջև, ասացին, թող մարզպետարանն էլ հոսանքազրկվի, եթե միջոցները կառավարել չգիտի։ Մենակ մարզպետարան հոթալան չէր, էդի որտե՞ղ է կան։ Մարզպետարան այդ ընդհանուր շենքի ժողովրդը։ Հայ ջան, այդքան որտե՞ղ է, այդ ի՞նչ էր։ Մենք 5-6 տարի վառենք այդքան չլինի։ Եթե հիմա անջատում է էլեկտրիկը, գյուղի իմ մի ամսվա չվճարված է, թող ուրեմն մարզպետարանի լա։ Մարզպետարանի աշխատողը, մարզպետը ոչ ինձնից է լա, ոչ էլ տեղ աշխատողը իմ կնգանից, իմ երեխեքից, թող իրացնել անջատեն, թող չուտեն։ Չեն ուզում անջատեն, թող չուտեն, կամ բա։ Խանջան գյուղից եմ ես։ Այ մարդպես միսակ ձերպակալ են անմիջապես մեր։ Խանջան, իան։ Խանջան գյուղի անունը գոյամի դու։ Դու իմանա որ Խանջան գյուղի խոսածով կամ։ Ո՞վ է ձերպակալի։ Ո՞վ է ձերպակալում, քուր ջան։ Բայց խոսելու համար ձերպակալ է։ Բայց ի՞նչ կան։ Խոսքի ազատությունը արխային խոսա։ Հա, լավ, բախես փախնեմ։ Բանջես փախնեմ խոսքի ազատությունը։ Իդեպ Արմավիրի մարզպետարանի աշխատակազմի ղեկավարը ժամեր առաջ հեռախոսազանգով ազատությանը փոխանցեց։ Ի վերջո վարչապետն ընդունել է իրենց երկրորդ հիմնավորման տեքստն ու բավարարել մարզպետի պահանջը։ Քիչ առաջ ինձ զանգ տվեց մարզպետը կառավարությունից եւ հայտնեց, որ մեր 3 երեկոյան ուղարկած հիմնավորումները հոսանքի պարտքերի հետ կապված վարչապետի կողմից ընդունվել է եւ գալիք տարվա առաջին նիստով մեր այդ համապատասխան գումարը կտրամադրվի